Բարի երեկո սիրելի հայրենակիցներ, այս օրերի ընթացքում թիմային աշխատանք էինք տանում կապված իմ երեխաների առևանգման և նրանց ապօրինի ուրեմն երկրի պետական սահմանից հանելու, ուրեմն լքելու ուղղությամբ։ Ճիշտն ասած այսօր քիչ ուշ մտա եթեր, ավելի շուտ էի ուզում մտնել։ Ուրեմն այսօր 4 կառույցներին դիմում ենք ներկայացրել, հաղորդում ենք ներկայացրել։ Ուրեմն առաջին կառույցը, որը որ ներկայացրել ենք մեր դիմումը, դա Հայաստանի Հանրապետության ուրեմն ներքին գործերի նախարարության միգրացիայի և քաղաքացիության ծառայության պետին է հասցեագրված տիկին Նելի Դավթյանին։ Դիմումի բովանդակությունը հետևյալումն է։ Ուրեմն ընթերցեմ մեր ներկայացրած դիմումը։ Հարգելի տիկին Նելի Դավթյան, ես Արման Ալբերտի Գալստյանս հանդիսանում եմ իմ անչափահաս երեխաների հայրը և նրանց նկատմամբ ունեմ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ երաշխավորված ծնողական իրավունքներ և պարտականություններ։ Ինձ հայտնի է դարձել, որ 2025 թվականի նոյեմբերի 17-ին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության արտաշատի անձնագրային ծառայության 027 կոդով անձնագրային բաժնի կողմից իմ անչափահաս երեխաների անունով ձևակերպվել և տրվել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անձնագրեր։ Միառժամանակ ես պնդում եմ, որ այդ անձնագրերը հետագայում օգտագործվել են երեխաներին Հայաստանի Հանրապետությունից դուրս Ռուսաստանի Դաշնություն տեղափոխելու նպատակով։ Այս հանգամանքների առնչությամբ ես դիմել եմ և պատրաստվում եմ դիմել իրավապահ մարմիններին, հնարավոր հանցագործությունների, այդ թվում թրաֆիքինգի, երեխաների ապօրինի տեղափոխման և պաշտոնական հնարավոր իրավախախտումների վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության, տեղեկատվության ազատության մասին օրենքի, վարչարարության հիմունքների և վարչական վարույթի մասին օրենքի, անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքի, ինչպես նաև ընտանիքի և երեխայի իրավունքները կարգավորող իրավական ակտերի համաձայն, որպես երեխաների ծնող և նրանց օրինական ներկայացուցիչ, ես ունեմ իմ իրավունքներին և օրինական շահերին առնչվող վարչական վարույթի նյութերին ծանոթանալու, դրանց պատճենները ստանալու և վարչական մարմնի գործողությունների օրինականությունը ստուգելու իրավունք։ Բացի այդ, հայցվող տեղեկատվությունն անհրաժեշտ է իմ սահմանադրական իրավունքների արդյունավետ պաշտպանության, երեխաներիս օրինական շահերի ապահովման, ինչպես նաև անհրաժեշտության դեպքում վարչական, դատական կամ քրեական դատավարության շրջանակներում իմ իրավունքների իրացման նպատակով։ Վերոգրալի հիման վրա խնդրում եմ տրամադրել 2025 թվականի նոյեմբերի 17-ին իմ անչափահաս երեխաների անունով Հայաստանի Հանրապետության անձնագրերի ձևակերպման և տրամադրման վերաբերյալ ամբողջ վարչական գործի պատճենները, ներառյալ վարչական վարույթի ընթացքում ձևավորված բոլոր նյութերը, տրամադրել անձնագրերի ձևակերպման համար ներկայացված բոլոր դիմումների, համաձայնությունների, հայտարարությունների, լիազորագրերի, եթե իհարկե դրանց առկայությունը կա, և կից ներկայացված բոլոր փաստաթղթերի պատճենները։ Տրամադրել տեղեկատվություն այն անձի կամ անձանց վերաբերյալ, որոնք ներկայացրել են համապատասխան դիմումները, ինչպես նաև նշել, թե ինչ իրավական հիմքով և ինչ փաստաթղթերի հիման վրա են դրանք ընդունվել վարույթ։ Տրամադրել անձնագրերի տրամադրման վերաբերյալ ընդունված վարչական ակտերի, որոշումների, եզրակացությունների կամ այլ իրավական նշանակություն ունեցող փաստաթղթերի պատճենները։ Նշել այն իրավական նորմերը, վարչական ընթացակարգերը և փաստական հիմքերը, որոնց հիման վրա իրականացվել է իմ անչափահաս երեխաների անձնագրերի ձևակերպումն ու տրամադրումը։ Տրամադրել տեղեկատվություն, թե անձնագրերի ձևակերպման ընթացքում ստուգվել է արդյոք ծնողական իրավունքների իրականացման առնչվող հանգամանքները և եթե այո, ապա ինչ իրավական և փաստական հիմքերով է վարչական մարմինը եզրակացրել, որ անձնագրերի տրամադրումն իրականացվել է օրենքի պահանջներին համապատասխան։
Տրամադրել վարչական վարույթում առկա ցանկացած այլ փաստաթղթի պատճեն, որը վերաբերում է իմ երեխաների անձնագրերի ձևակերպման եւ տրամադրման գործընթացին եւ կարող է առնչվել իմ իրավունքներին ու օրինական շահերին։ Վարչական վարույթի ընթացքում կազմված բոլոր արձանագրությունները, եզրակացությունները, ծառայողական գրությունները եւ որոշումները, անձնագրերի տպագրման, հանձնման եւ ստացման վերաբերյալ բոլոր տվյալները, այն պաշտոնատար անձանց տվյալները, որոնք մասնակցել են տվյալ վարչական վարույթին եւ կայացրել համապատասխան որոշումներ։ Այսինքն այդ օրվա անձնագրային բաժանմունքում, սիրելի ժողովուրդ, ուրեմն այդ օրվա կատարողները, աշխատակիցների մասին է խոսքը, ովքեր որ այդ անձնագրերը տվել են իմ երեխաներին։ Շարունակեմ։ Խնդրում եմ սույն դիմումը քննել Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով եւ ժամկետներում, ապահովել վարչական մարմնի գործունեության, թափանցիկության, օրինականության եւ հիմնավորվածության սկզբունքների լիարժեք պահպանումը եւ ինձ տրամադրել ամբողջական սպառիչ ու պատճառաբանված պատասխան։ Պատասխանը խնդրում եմ տրամադրել գրավոր իմ ստորև նշված հասցեով, ինչպես նաեւ հնարավորության դեպքում էլեկտրոնային եղանակով։ Հարգանքներով Արման Գալստյան։ Սա ուրեմն անձնագրային բաժանմունքի հետ կապված արտաշատի, որը նոյեմբերի 17-ին իմ երեխաներին, իմ 7 երեխաներին անձնագրեր է տվել։ Առանց օնլայն հերթագրման, մի օրվա մեջ, առանց իմ թույլտվության, առանց իմ գիտության եւ առանց իմ իմացության։ Սա ուղղակի աբսուրդ է, հասկանում եք։ Եվ մենք պետք է անպայման պարզենք ինչ հանգամանքներում է այդ ամենը տեղի ունեցել։ Եվ այդ պատճառով ուրեմն մենք մեր դիմումը այսօր մուտք ենք արել Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության, ասեցի, միգրացիայի եւ քաղաքացիության ծառայության պետին ենք հասցեագրել Տիկին Նելի Դավթյանը։ Ուրեմն սրանից հետո եւս դիմում ենք ներկայացրել թրաֆիկինգի մասով, ուրեմն դիմումի հասցեատերը Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության, ոստիկանության, քրեական ոստիկանության, գլխավոր վարչության հետախուզության, ծայրահեղականության եւ թրաֆիկինգի դեմ պայքարի վարչության պետ, ոստիկանության գնդապետ Ռաֆայել Պողոսյանն է, ուրեմն նրան ենք հասցեագրել դիմումը, միևնույն ժամանակ հաղորդում ենք տվել հանցագործության մասին։ Ուրեմն ընթերցեմ հաղորդումը։ Հարգելի պարոն Ռաֆայել Պողոսյան, ես Արման Ալբերտի Գարստյանս սույնով հայտնում եմ, որ առկա են տվյալներ, որոնք իմ համոզմամբ վկայում են իմ կնոջ եւ 7 անչափահաս երեխաներիս նկատմամբ մարդու թրաֆիկինգի եւ կամ շահագործման հետ կապված առանձնապես ծանր հանցագործության հնարավոր կատարման մասին։ Ինձ հայտնի հանգամանքներով իմ կինը խաբեության, հոգեբանական ազդեցության, ճնշումների եւ սպառնալիքների պայմաններում առանց իմ համաձայնության Հայաստանի Հանրապետությունից տեղափոխվել է Ռուսաստանի Դաշնություն, իր հետ տանելով մեր 7 անչափահաս երեխաների։ Մինչ այդ երեխաների անձնագրերը ձևակերպվել եւ տրամադրվել են առանց իմ որպես հոր համաձայնության, ինչն անհրաժեշտ է ամբողջությամբ ստուգել։ Կարծում եմ, որ առկա են մարդկանց թրաֆիկինգի բնորոշ հատկանիշներ, մասնավորապես խաբեության հավաքագրում եւ տեղափոխում, խոցելի վիճակի օգտագործում, հնարավոր շահագործման նպատակ եւ երեխաների իրավունքների կոպիտ խախտումներ։ Կա հիմնավոր վտանգ, որ երեխաները եւ նրանց մայրը կարող են գտնվել վերահսկողության, ճնշման կամ շահագործման պայմաններում։ Հաշվի առնելով վերոգրյալը, խնդրում եմ առաջինը սույն հաղորդման հիման վրա գրանցել հանցագործության մասին հաղորդում։ Անհապաղ նախաձեռնել քրեական վարույթ կամ օրենքով սահմանված կարգով ստուգել հաղորդման մեջ նշված բոլոր հանգամանքները։ Ստուգել մարդու թրաֆիկինգի կամ շահագործման բոլոր հնարավոր հանգամանքները։ Պարզել բոլոր այն անձանց ինքնությունը, ովքեր կազմակերպել, օժանդակել կամ մասնակցել են իմ կնոջ եւ երեխաներիս Հայաստանի Հանրապետությունից տեղափոխմանը։ Պահանջել եւ ուսումնասիրել երեխաների անձնագրերի տրամադրման ամբողջ գործերը եւ օրինականության հիմքերը։ Միջազգային համագործակցության շրջանակներում միջոցներ ձեռնարկել իմ կնոջ եւ երեխաներիս գտնվելու վայրը պարզելու,
նրանց անվտանգությունը ապահովելու եւ հնարավոր շահագործումը կանխելու նպատակով, ինչպես նաեւ անհապաղ նրանց Հայաստանի Հանրապետություն վերադարձնելու ուղղությամբ։ Ինձ գրավոր տեղեկացնել ընդունված որոշումների եւ կատարված գործողությունների մասին։ Ուրեմն սա էլ ներկայացրել ենք, ասեցի, ներքին գործերի նախարարության, ոստիկանության, քրեական ոստիկանության, գլխավոր վարչության, հետախուզության, ծայրահեղականության եւ տրաֆիկինգ դե պայքարի վարչության վարչություն։ Ուրեմն այս պահին այս եթերով ձեզ ուզեցա տեղեկացնեմ այսքանը, բայց երկու կառույցներին եւս ներկայացրել ենք հաղորդումներ, դիմումներ, այսինքն Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեին եւ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությանը։ Այս եթերը շարունակելի է, սա առաջի մասով այս պահին ավարտենք, փոքրինչ ուշ ես նորից կմտնեմ ուղիղ եթեր եւ այդ երկու կառույցներին ներկայացրած մեր ուրեմն հաղորդումները եւ դիմումները եւս ձեզ կտեղեկացնեմ, սիրելի ժողովուրդ։ Ուրեմն մենք պայքարելու ենք մինչև վերջ պայքարելու ենք այս անարդարության դեմ։ Սա ինձ իմ ընտանիքի հետ է տեղի ունեցել այս ոչրագործությունը, այս ոտնձգությունը, այս սրբապիղծ ուրեմն անձյանատականությունների խմբակի գործողությունների հետևանքով է տեղի ունեցածը, եւ մենք պետք է թույլ չտանք, որպեսզի նման ուրեմն հանցագործները, նման ворթերը եւ բլոչները, այս տահակները, այս տականքները մեր հայ ավանդական ընտանիքները քայքային եւ քանդեն։ Մենք պետք է լինենք ամուր, ուժեղ եւ հզոր։ Եվ պետք է պայքարենք արդարության դեմ։ Պետք է ունենանք արդար Հայաստանի Հանրապետություն, արդար օրենքներ եւ մարդիկ պետք է ապրեն արդարության մեջ։ Այսուհետ այսքանով այս եթերը ավարտենք առայժմ, սիրելի ժողովուրդ, փոքրինչ ուժ ես նորից կմտնեմ ուղիղ եթեր։